Վենուսում խելա հեղձեղ չերեն։ Ամբողջ տեսականին գնում ենք 15-ից 70% զեղչերով։ Հարց քաղաքացուց, արդյոք գրասենյակը պատրաստակամություն ունի ընդգրկվելու սահմանադրական բարեփոխումների անձնաժողովում։ Ինչ առաջարկներ ունեք Հայաստանը սպիրք գործակցության ուղղությամբ։ Այո, մենք ունենք պատրաստակամությունը, ընդգրկվելու այդ աշխատանքներին։ Առաջարկները հետևյալն են. Սահմանադրական բոլոր այն դրույթները, որոնք հակասում են Հայաստան սփյուռք մերձեցմանը, որոնք խոչընդոտում են սփյուռքի ավելի խորը և արմատական ներգրավմանը հայաստանյան կյանքում, և դրանք կան, կան կոնկրետ սահմանադրական դրույթներ կան, որոնք 2004 թվականից հետո սկսել են մտցվել մեր սահմանադրությունների մեջ, դրանք բարեփոխելը պետք է ստինձ, դրանք պետք է վերացնել, և եթե մենք նաև խոսում ենք երկու պալատից բաղկացած ազգային ժողովի մասին եւ այլն, այս սրանք էլ բաներ են, որոնք ի վերջո պետք է սահմանադրական մակարդակով ապահովեն։ Թարսյալ ունենք հարց այլ քաղաքացուց, քանի որ արդեն գործում է Իգոր ծրագիրը, իրականացվել է արդյոք որևէ հետազոտություն մասնակիցների հետ, ովքեր այլևս չեն ցանկացել մեկնել Հայաստանից կամ մեկնել են նշելով կոնկրետ պատասխաններ։ Միգուցե այնպիսի պայմաններ են առաջ քաշել, որոնց բարակայում միայն կմնային Հայաստանում, եւ արդյոք կա որևէ հետազոտություն, որը հնարավորություն է տալիս քննադատելու նրանց կողմից կատարված աշխատանքի արդյունավետությունն ու դարբերությունը արգա աշխատուժի հետ։ Ուրեմն աշխատանքները, այո, տարվել են, ցանկացած գործական ամեն ամիս ներկայացում է հաշվետվություն, տեղեկանք, այո, որը մետագայում ներկայացումն է վարչապետի աշտակազմին։ Մենք պարբերաբար ունենում ենք հարցազրույցներ մեր գործականների հետ, մենք պարբերաբար ունենում ենք հարցազրույցներ շահառուների հետ, այսինքն նախարարությունների և տարբեր գերատեսչությունների հետ։ Ի վերջո տարվա վերջում, այսինքն մենք ընդհանրապես 1 տարի ենք անցկացրել, տարվա վերջում բոլորի գործականների հետ անցկացվում է այսպես exit interview կոչվածը, որի ընթացքում մենք փորձում ենք իմի բերել ամբողջ այդ փորձությունը ի գործի, թե ինչպիսին էր, լավ էր, վատ էր, ինչն էր լավ, ինչն էր վատ, ինչ խնդիրներ կային, ինչն է պետք ուղղել, ինչն է պետք շտկել, ինչն է պետք պահել, բարելավել, և այս ձևով մենք ամեն անգամ, այսինքն այս տարի փորձեցինք բարելավել երկրորդ տարվա մեր ի գործը։ Բնական է, որ սա պետք է լինի շարունակական գործընթաց, մենք անընդհատ պետք է իմի բերենք արդյունքները, անընդհատ սովորենք, անընդհատ բարելավենք, որպեսզի այս ծրագիրը միշտ մնա աժմեական և ցանկալի և արդյունավետ։ Հարցի երկրորդ մասը, եթե կրկնեք, ինչի մասին էր։ Հարցի երկրորդ մասը լքելը իգործականներու, այն իգործականները, որ լքեցին երկիրը, արդյոք այն պայմաններով, որ կներեք մի հատ էլ, միգուցե այնպիսի պայմաններ են առաջ քաշել, որոնց բարակայում միայն կմնային Հայաստանում, և արդյոք կա որևէ հետազոտության մասին ըստ երևույթին, որը հնարավորություն է տալիս քննադատելու նրանց կողմից կատարված աշխատանքի արդյունավետությունը։ Այո, արդյունավետության մասին, տեսեք, մենք հիմա մի քիչ կոպիտ եմ ես օրինակը բերելու, բայց դժվար է մի քիչ այլ կերպ գնահատել։ Հիմա որ ասում ենք գնահատեք աշխատանքը, չէ՞, եթե մեր գործակալները, ասենք, գյուղատնտեսական աշխատանքների մասնակցեին և օրինակ կարտոշկա աճացնեին, մենք չափեինք, մինչև իրենց գալը քանի կիլո են հավաքել, իրենց գնալուց հետո քանի կիլո է հավաքվել, և մենք համեմատեինք արդյունքները։ Ուզում են համեմատել ներգաղթ։ Այդ տարվա երևի անձրևի քանակը կգնահատեինք, հողի բերրիությունը, սերմնացույի որակը և այլն, և վերջում ինչ-որ եզրակացության։ Եթե մենք արտադրության մեջ լինեինք, ասենք, չգիտեմ, այսքան տոննա երկաթ ենք ձուլելու կամ պղինձ այս տարի, կհամատեինք մինչև Իգորը և Իգորից հետո, ցավոք հայրենակիցներ, մենք նման բնագավառներում չենք գործում, ցավոք թե բարեբախտաբար։ Եվ այդպես թվերով արտահայտել արդյունքները, բարելավումը մի քիչ դժվար է, բայց այլ արդյունքներ կարող ենք բերել որպես օրինակ, որոնք ցույցի չեն ամեն դեպքում։ Տեսեք, մենք ունենք անդամներ, որոնք, ինչպես նշեցի իմ զեկույցի ընթացքում, արդեն պաշտոններ են գրավում
պետական համակարգում ոչ թե եկան 1 տարի աշխատեցին, ինչ-որ ծրագիր իրագործեցին կամ մի քանի ծրագիր իրագործեցին եւ հեռացան, այլ պաշտոններ են զբաղեցնում։ Ինչ որ մի պատճառ եղել է, որ մեկը դարձել է փոխնախարար, մեկը դարձել է կենտրոնի տնորեն, որ մեկը նախարարի խորհրդատու է, որ ունենք նաեւ այլ, ինչպես որ մենք մեզ են փոխանցել, նոր նշանակումներ են լինելու արդեն երկրորդ խմբից։ Պատճառ կա, որ մեր գործականներից մեկը մեր վակցինացիայի ծրագրի պատասխանատուներից մեկն է։ Պատճառ կա, որ մեր գործականներից մեկը 6 ամսով, թե ինչ-որ երկար ժամկետով ներկայացնում է Հայաստանի Հանրապետության տաղավարը Դուբայի 2020 թվականի էքսպոյում եւ այլն, եւ այլն։ Ասեմ նաեւ, պատճառ կա, որ մեր գործականներից մեկը Անիֆի բանակցող թիմի ամենակարևոր առանցքային անդամներից էր, երբ որ Էլ Արաբիայի հետ բանակցում էինք հայկական ավիափոխադրիչի ստեղծումը։ Հիմա ասենց օրինակները ձեզ բերեմ, պատճառ կա, որ արդարացուցիչ էր ուրեմն Իգոր ծրագիրը։ Ուրեմն այս ձևով ենք մենք գնահատում Իգորցը, եւ շատ նման օրինակ կարող եմ բերել։ Ես կարող եմ խոսել նրա մասին, որ երկու Իգորցականներ այցելեցին սահմանամերձ Հայաստանի սահմանաբերդ բոլոր գյուղերը, մեկ առ մեկ, և բոլոր գյուղերում անցկացրեցին վերապատրաստման աշխատանքներ, և շատ նման օրինակներ կարող են բերել։ Հետևաբար, եթե մարդիկ ինչ-որ կիլոյով համատականներ են ուզում, կամ դոլարային, թե ինչքան արտադրություն է տեղ ունեցել, որքան է վաճառվել դուրս և դրա դիմաց Հայաստանը ինչ է ստացել, մենք այդ բնագավառում չենք, մենք այդ դաշտում չենք։ Հետևաբար, նման ձևի չեմ կարող վերլուծել, բայց այս ամենից բացի մի բան, որ մարդիկ լրիվ անտեսում են, ցավոք, եւ սրա հետ շատ եմ ես առնչվում բոլոր շրջանակներում, չեն հասկանում Իգորցի նաեւ հոգեբանական հետևանքը, Իգորցի հոգեբանական արժեքը։ Առաջին անգամ Հայաստանը իր անկախության տարիների ընթացքում կառավարման, պետական կառավարման դռները բացել է սփյուռքահայերի համար, առաջին անգամ։ Սա կարող էին ավելի վաղ անել, եթե մարդիկ տեղյակ չեն, որ Սփյուռքում շատ բարձր մակարդակի մասնագետներ կան, ուրեմն հայտնեմ, որ դա այդպես է, հայտնեմ, որ Արևմուտքում, Ռուսաստանում կան 100 հազարավոր շատ հաջող մասնագետներ, որոնք ծագումով, ազգությամբ հայ են, և որոնք իրենց ամբողջ կյանքը, իրենց ջիղը, իրենց կարողությունները, գիտելիքները ներդնում են այլ երկրները ծաղկեցնելու և այլ ազգերին բարգավաճեցնելու համար։ Մենք մի փոքր հնարավորություն ենք ստեղծել այդ մարդկանց կարողությունները օգտագործել այս երկիրը ծաղկեցնելու, այս ազգը բարգավաճեցնելու համար։ Եվ հայդերը պաստորեն պաստում են, որ ցանկությունն էլ մեծ է։ Ցանկությունը մեծ է, և մանավանդ այս տարվա, այսինքն 2020-ի հայդերը, 2021-ի ներողություն, 2021-2022-ի հայդերը զարմանալիորեն մեծ էին, հաշվի առնելով այն խառ վիճակը ներքաղաքական, որը տիրում էր Հայաստանում, այն մութ և գորշ մթնոլորտը, որը տիրում էր, բնական է, մեր պատերազմյան անհաջողությունից հետո, ընդհանուր, այսպես հոգեբանական գորշ անկումային մթնոլորտը, որը կար Սփյուռքում, և չնայած այդ ամենի, մենք էլ ունեցանք հարյուրավոր դիմորդների, և այսօր ունենք 50-ի գործականի Հայաստանում։ Շատ դեպքերում սա տեղ ունեցավ ի հեճուկս շատերի Սփյուռքում, որոնք ուզում էին, որ չհաջողի, որ շուրգան և ասենք, տեսակ, Սփյուռքը ձեր հետ չի ուզում աշխատի, Հայաստանի չի ուզում աշխատի, և նրանք չարաչար սխալվում են։ Մենք բոլոր այն մեր հայրենակիցների հետ, որոնք սիրում են իրենց հայրենիքը և պատրաստ են ամենաչնչին նույնիսկ զոհաբերությունն անել իրենց հայրենիքի, իրենց ազգի համար, միացյալ ջանքերով իրար հետ ձեր ձեռքի տված ստեղծելու ենք, միևնույնն է, ստեղծելու ենք մեր երազած Հայաստանը։ Շատ լավ, Telegram ալիքից ստացած ենք հարց, դարձյալ պիտի խնդրեմ պատասխանեք ռուսերեն լեզվով, կան արդյոք ծրագրեր հայրենաթարցներին մարզերում բնակեցնելու համար, քանի որ Երևանում կենտրոնացումը որևէ լավ արդյունքի չի հանգեցնի։ Вопрос, конечно, очень актуальный. Да, у нас есть эта проблема, всё концентрировано в Ереване, то есть не всё, но большинство ресурсов
И кажется, что самая лучшая школа в Ереване, самая лучшая работа в Ереване, самый лучший ресторан в Ереване, все концентрировано в Ереване. В том числе, конечно, у нас есть эта традиция, что большинство наших репатриантов, люди, которые возвращаются на историческую родину, предпочитают Ереван. Предпочитают Ереван по той же причине, о чем я только что говорил. Но, слава богу, есть тенденция, особенно среди наших соотечественников из Ливана, жить вне пределах Еревана. И мы, конечно, этим очень воодушевлены и готовы помочь, чтобы они все-таки предпочли любое место, кроме Еревана. Особенно приграничные зоны, но это, конечно, трудно, потому что в основном в Армению приезжают, репатрируются люди, которые жили в городских условиях, и трудно для людей, которые жили всю свою жизнь жили в городе, переехать в села. Но есть довольно много наших соотечественников, которые предпочитают Гюмри и Ванадзор и другие города Армении. Мы думаем об этом, мы сейчас создаем базу с нашими регионами, с Марзами, базу возможностей в регионах, возможностей для инвестиций, для благотворительной работы и для работ, вообще для работодателей, у которых есть работа в регионах. И на основе этой базы хотим создать какую-то программу, которая будет препятствовать такой миграции в Армению и особенно вне пределах города Еревана. Ուղիղ եթերովս չէ։ Չէ։ Ուղիղ եթերովս ստացած ենք հարցեր, երբ են սպիրկի դպրոցները քրքերը ստանալու ԳԳՄՍ-ի վերաբերող հարց, չէ՞։ Այո, այս հարցը ԳԳՄՍ-ին է վերաբերվում, մեզ խնդրում եմ փոխանցեք ձեր տեղեկությունները, մենք էլ կփոխանցենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, քանի որ իրենք են զբաղվում այս գրքերով և մենք անընդհատ այս խնդիր ունենք, ցավոք մենք չենք զբաղվում, չենք կարողանում, մենք փորձելու ենք ի վերջո այս համակարգված լուծում առաջարկել ԳԳՄՍ-ին, բայց քանի դեռ մենք չենք վերահսկում այս գործառույթին, մենք չենք զբաղվում սրանով, շարունակաբար ստանում ենք այս հարցը։ Այլ հարց, հայրենատարձների ինտեգրման կենտրոնում կարող են հենց հայրենատարձներն աշխատել։ Ինչ գեղեցիկ հարց եք տալիս, ես նախ նշեմ, որ Սփյուռքի գլխավոր անձնակատարի գրասենյակում այսօր աշխատուժի առնվազն 30%-ը Սփյուռքից է։ Մենք ունենք ամենաէկզոտիկ, այսպես հայ ազգը իրապես ներկայացնող մի թիմ, որի կորիզը իհարկե մեր հայաստանյան հայրենակիցներն են, մենք ունենք աշխատակիցներ Միացյալ Նահանգներից, ունենք աշխատակիցներ Բելգիայից, ունենք աշխատակիցներ Արգենտինայից, ունենք աշխատակիցներ Ռուսաստանի Դաշնությունից և այսպես շարունակաբար։ Դա համարում ենք սկզբունքային երևույթ, այսինքն Սփյուռքի հետ չես կարող զբաղվել զուտ տեսական պատկերացումներ ունենալով Սփյուռքի մասին, չնշեցի նաև ունենք Լիբանանից, Իսրայելից, և մենք տեսականորեն չենք զբաղվում Սփյուռքի հետ, մենք պրակտիկորեն ենք զբաղվում Սփյուռքի հետ, հետևաբար մեզ պրակտիկ փորձ ունեցող նաև մարդիկ են պետք։ Հայրենադարձման կենտրոնում իհարկե շատ լավ կլինի, որ նաև աշխատեն սփյուռքահայեր, որոնք այդ հայրենադարձման գործընթացով արդեն անցել են, հասկանում են, թե որքան գեղեցիկ երևույթ լինելով հանդերձ, որքան դժվար փորձություն կարող են հանդիսանալ և համապատասխանորեն դրպանկատորեն և զգուշորեն մոտենան այն հայրենադարձներին, որոնք գալիս են հաստատվելու իրենց հայրենիքում։ Այսինքն այո։ Ինչպես բարձ է դառնում ձեր այցերից, ձեր համար Սփյուռքը, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու եվրոպական մի քանի երկիրներն են և վերջ։ Լիբանանում եղաք միայն աղետի ժամանակ, իսկ Հայաստանին ամենամոտ գտնվող օրինակ Իրանի համայնքին հետ 0 շփում եք ունեցել։ Նման վերաբերմունքով ինչպես կարող եք լինել ողջ Սփյուռքի գործերի գլխավոր անձնակատար։ Այո, ուրեմն այցելությունները, այսինքն 0 շփուն մեր հայրենակիցը ասում է զուտ այցելությունների հիման վրա, այո, ճիշտ եք, Իրանում չեմ եղել և դա
uni bazum obiectiv pajarner. Iran pentru că aici le ider tasni nătuacani aşnane, să cain mer Irani despani xorhutov, ain heta zicvet, aici luciune, vorovete Iranul pentru că te unii nai şat care vor antrucium ner. Եվ մեզ առաջարկվեց այցը հետաձգել մինչև 2020 թվականի մայիսը, եթե այցի մասն ենք մենք խոսում, եւ իհարկե եթե մեր հայրենակիցը չի լսել, ապա նշեմ, որ 2020 թվականի մարտին սկսվեց կորոնավիրուսի համավարակը, որի արդյունքում Իրան այցելությունը դարձավ անհնարի։ Դրանից հետո մենք ունեցանք նաեւ պատերազմ, այսինքն 2020 թվականի փետրվար ամսից հետո ես չեմ այցելել որևէ երկիր, բացառությամբ Լիբանան, Լիբանանն էլ այո, այցելեցի պայթյունից հետո, որովհետև դա բացառիկ երևույթ է, անհնար էր չայցելել, եւ միայն ժամանակ շատ դժվար էր այցելել, այցելեցի, որովհետև մենք մարդասիրական 3 ինքնաթիռ տարանք Լիբանան, արդեն մնացածը մեր հայրենակիցները գիտեն, բայց Իրան չենք ասել այդ իսկ պատճառով. Իրանը մեր իհարկե այցելության ցուցակի ամենաբարձր տեղում է, այսպես ասած, եւ մոտակա ապագայում անպայման այցելու ենք Իրան, իսկ Իրանը հայերի հետ մշտական կապի մեջ ենք, թերևս մեր հայրենակից հետ կապի մեջ չենք եղել իր հետ անհատապես, բայց Իրանը հայերի հետ կապի մեջ ենք, շատ ունենք շատ լավ ջերմ հարաբերություններ եւ միայն խորացնելու ենք այդ հարաբերությունները։ Լիբանանի հետ կապված կարող եմ նույնը ասել, մենք Լիբանան անընդհատ շատ մեծ կապի մեջ ենք Լիբանանի մեր հայրենակիցների հետ, զուտ եթե այլ բան չլինի, ապա հայրենադարձության թեման երբեք շատ ակտուալ է մեզ համար, եւ մենք անընդհատ ունենք հոսք Լիբանանից, եւ իրոք կապի որևէ խնդիր չունենք։ Պատասխանենք վեր Ռուսաստան այցելության մասին հետաքրքիր է, Ռուսաստան ԱՄՆ եվրոպական մի քանի քաղաքներ, երկիրներ, ես ասեմ, եւ Ռուսաստան, որ ասում են, երևի մեր հայրենակիցները չեն հասկանում, Իրանի հայրենակիցը, որտեղ այսօր ցավոք մնացել է շատ քիչ քանակությամբ հայություն, չնայած շատ կարևոր պատմական համայնք է եւ այլն, բայց Ռուսաստանում ապրում է 2.5 միլիոն մոտավորապես հայ, 2.5 միլիոն, 2.5 միլիոն մարդ, որոնք ապրում են Եվրասիական մայրցամաքի ամբողջ տարածքով, մեկ Կալինինգրադ Քյոնիգսբերգից մինչև Սախալին, եւ այդ մարդիկ ապրում են համայնքային կյանքով, շատ եւ շատերը շատ կապված են Հայաստանի հետ։ Մենք չենք կարող բավարար ուշադրություն հատկացնել Ռուսաստանին, որովհետեւ 2.5 միլիոն մարդուն չես կարող բավարար ուշադրություն հատկացնել, որովհետեւ իրենք անընդհատ ուշադրության կարիք ունեն եւ հասկանալիորեն հասկանալի պատճառներով։ Դժբախտաբար մեր ժամանակը սահմանափակ է, եկեք պատասխանենք վերջին հարցին։ Ձեր ձեռքբերումները թրագանեք համարում 2021 թվականին։ 2021 թվականը բացառիկ ծանր տարի էր, 2020-ի հետ երևի ոչ ավելի դյուրին, անկեղծ ասած։ Ես դրական եմ համարում, երբեք բավարարված չեմ արդյունքներով, անընդհատ պետք է բարելավենք արդյունքները, ձգտենք շատ ավելիին, բայց նաև կան կյանքի իրականություններ, մեր աշխատանքի հետ ուղղակիորեն կապված իրականություններ, որոնք չենք կարող անտեսել եւ որոնք օբյեկտիվորեն սահմանափակում են մեր աշխատանքը։ Ամեն դեպքում, իհարկե դրական եմ համարում, մենք այս տարի իրագործեցինք մի քանի նոր ծրագրեր այս բարդ պայմաններում, այն նաեւ բյուջետային բարդ պայմաններում, որտեղ այսօր մեր բյուջետային վիճակը համատած 19 նկատմամբ շատ տարբեր է, որտեղ պետության հնարավորություններն են տարբեր։ Այնուամենայնիվ կարողացել ենք իրագործել այդ ծրագրերը, ստացել ենք վարչապետի հավանություն այդ ծրագրերի իրագործման համար, որը ցույց է տալիս, թե վարչապետը որքան նվիրված է Հայաստան-Սփյուռք հարաբերություններին, եւ պետք է շարունակենք փորձել բարելավել, որովհետեւ շատ մեծ աշխատանք կատարելու մեր հայրենակիցների հետ Սփյուռքում, և մենք շատ դժվարություններ ունենք դեռ հաղթահարելու։ Հնարավորին չափ պատասխանեցինք ձեր հարցերին, սիրելի հայրենակիցներ, Բարոն Սինանյան ձեր ամանորյա մաղթանքը ինչ պիտի ելա։ Ես մեր հայրենակիցներին իհարկե ամենակարևորը մաղթում եմ առողջություն, երջանկություն, լինեն միշտ իրենց ընտանեկան սիրով շրջապատված, մեր ազգին մաղթում եմ խաղաղություն, խոհեմություն, համախմբվածություն,
հասկանանք, որ մեզ միավորող բաները շատ ավելի շատ են, քան մեզ բաժանարար գծերը, և իրար հետ այս եկող տարվա ընթացքում գրանցենք առաջխաղացում բոլոր բնագավառներում և կարողանանք մոտենալ մեր ցանկալի թիրախին, որն է մեր երազած հայրենիքը։ Շնորհակալություն։